Հայաստանում ոսկեգործության ազատ գոտի ստեղծելու գլխավոր խոչընդոտը տարածքի բացակայությունն է։ Մայրաքաղաքում հարմար տեղ չկա։ Աշխարհի հայ ոսկերիչներն այս խնդիրն են բարձրացնում։ Մարդու հետ պետք է հանդիպես ու իր վրա ազդես, որ այս մարդին կարողանաս համոզես, ասի լավ, թողում եմ, գալիս եմ։ Բայց գա ուր գա, տեղ չունեք։ Տեղ տվեք, որ գանք աշխատենք։ Այս խնդիրն է, որը ցավոք սրտի չի լուծվում։ Դրա համար մեզ մոտապես պետք կլինի մոտ 20,000 քառակուսի մետրանոց շենք, իր տարածքով, իր ամեն ինչով։ Պետությունը չունի պետական ինչ-որ մնացած ֆաբրիկա կամ գործարան, որ ասի սիրելի գործընկերներ, այս ձեզ տարածքը, եկեք ձեր գործունեությունը ծավալեք։ Հայ ոսկերիչների միությունն արդեն բանակցել է աշխարհի ոսկերչական հայտնի ընկերությունների հետ, որ բիզնեսի մի մասը Հայաստան բերեն։ Ավելի քան 5 տասնյակ ընկերություն համաձայնել է գործը շարունակել կամ սկսել մեր երկրում։ Մարդուն պետք է կարողանաս համոզես։ Ինքը իր ֆաբրիկան ունի, աշխատում է Չինաստանում։ Ու գնում ես ասում ես, ես պետք է փակես գաս Հայաստան։ Ասում է, ինչի համար պետք է գամ Հայաստան։ Որտեվ ոչ մեկը չեն ուզում Հայաստան գան, մինչև չհասկանան, թե ինչի պետք է գան։ Իսկ որպեսզի հասկանան ինչի պետք է գան, Հայաստանում պետք է ստեղծվի հիմք, պետք է ստեղծվի որոշակի նախադրյալներ, որպեսզի մարդիկ վստահությամբ իրանց կապիտալը Չինաստանից, Հնդկաստանից, մյուս երկրներից, որտեղ կան տնտեսական ազատ գոտի, հանեն իրենց կապիտալը եւ բերեն Հայաստան։ Երկրի ղեկավարության հավանությանն արժանացած ծրագրով շուրջ 50,000 քառակուսի մետր տարածքի վրա կստեղծվի տնտեսական ազատ գոտի, որտեղ կաշխատեն ոսկերչական ու ադամանդագործական ընկերություններ։ Ծրագիրը կիրականացվի 3-ից 10 տարում։ Կգործի ոլորտի մոտ 120 ընկերություն, առաջին փուլում կստեղծվի մոտ 1500 աշխատատեղ։ Դա թույլ կտա, որ այս մեր ոլորտը, որը շատ ավանդական է մեր համար, որ այդ մեր դպրոցը չմահանա, ինքը շարունակվի եւ նոր տեխնոլոգիական մակարդակի վրա դուրս գա։ Ակնկալում ենք նոր տեխնոլոգիաներ, ուրեմն երիտասարդ մասնագետների պատրաստություն, բարձր աշխատավարձի, ուրեմն ապահովում եւ նոր աշխատատեղերի ստեղծում։ Արտո Արթինյանն ապրում եւ աշխատում է Թայլանդում։ Արդեն ծրագրել է բիզնեսի որոշ մասը տեղափոխել հայրենիք։ Հետագա ընդլայնումը կախված է գործի հաջողությունից։ Մեզ հետաքրքիր է այդ հայու այդ ցերկի գործը եւ իր արվեստի գործը։ Եվ ուզում ենք մի քիչ նայենք ոնց կարող ենք հարաճ տանել։ Ոլորտը ռազմավարական է, օրենսդրական դաշտը կարգավորված։ Հումքի հարցը կլուծեն ոսկեգործները, որակյալ եւ էժան աշխատուժ մեր երկրում կա։ Մնում է պետական աջակցությամբ լուծվեն տեխնիկական խնդիրները, որ Հայաստանն այս ոլորտում դառնա առանցքային դերակատար։ Օֆելիա Կամավոսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։